Համասկային հայ ջեմարանը հանդիսացավ այն հաստատությունը, որ Շանթի ու Աղբալյանի, Վրացյանի ու Դասնաբեդյանի շունչով ոգիով դաստիարակված ջեմարանականները ունեցան ռահվիրայական թերագադարություն ըսպյուրքի թժնտակ պայմաններում մեջ։ Հիմնադիր Արաքյալներու դեսիլքին հավադարիմ, անոնք ծարայեցին հայ մշակույթին, արվեստին, քրագանության, մարմնագրթության ու հատկապես հայ թադին։ Հայրենաբաշտ քաղաքապարախոսությամբ սնած ջեմարանականները հանցնարու բարդագանությունները ստանցնեցին հասարակական կյանքին մեջ ու անոնցմէ ինն նվիրապերեցին իրենց կյանքը հանուն հայրենիքին, հայաբահբանումին ու հայթադին։ Ջեմարանի պատմության առաջին նահադակը Հակոբ Պողոսյանն էր։ Հակոբ Պողոսյան ծնած է 1921-ին, Գիլիգիո Բարբումեն ետք անգփոխադրվի Բեյրութ և կհաջախէ ազգային Սահակյան վարժարան, աբականի մդարի ետք գանցնի Աշրաֆիեի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ կաթողիկե վարժարան։ Այս շրջանին, որպես բադանի, կանդամակրվի հայեղապողական թաշնակցության բադանեգամ միության շարքերուն։ Վերջապես կհաջախէ նշան Փալանջյան ջեմարան, որ գավարդէ 1940-ին։ Ան սիրահարեր քրի ու քրագանության, Փանաստեղծ հոգիով օժդված, գարկմքերթված ներգրադարագէ փոցար քրագանանունին դակ։ 14 հուլիս 1958-ին եղբայրասպան գրիվներու օրերուն զոհը գտարնա անողոք ոջրի, 20-որ մահվանդ են բայկարել է ետք, գպագե իր աչկերը 6 օգոստոս 1958-ին։ Մի քանի ամիսներ ետք, նոյեմբեր 1958-ին, ջեմարանը թարցյալ սուքի գմատնվի Ժիրայր Խրիմյանի նահատակությամբ։ Ժիրայր Խրիմյան ծնած է Բեյրութ 1929-ին, նախնական ուսումը ստացած է Սուրբ Հակոբ եկեղեցվո դպրոցին մեջ, ապա ջեմարան հաջախելով զայնավարդած է 1950-ին։ Երիտասարդ տարիքին գանտամակցի համասկայինին, Կուսան երաշտասեր միության, Հաջնո Քոյամարդ միության և վերջապես հայ հեղափոխական թաշնակցության Զավարյան ուսանողական միության։ Երեքշաբթի 11 նոյեմբեր 1958-ին համայնավար խորովարարներ զինքը սպանեն քնթացիրով։ 3 տարիներ ետք, 1961-ին ջեմարանը գուդա իր 3-րդ նահատակը Սարգիս Բեկարյանը։ Սարգիս Բեկարյան ծնած է 1919-ին, անհաջախած է հայ ջեմարանը ու շրջանավարտ եղած 1937-ին Եղիկ Քոնյալյանի ու Փապկեն Փապազյանի հետ։ Ուսումը ավարտել է ետ կանցնի Սուրիա ու գստանցնե ուսուցիչի, ապա դնուրենի պաշտոն։ 1950-ական թվականներուն Դամասկոսի մեջ կթարնա հայ հեղափոխական թաշնակցության հիմնական ծանոթ գործիչներն մեկը ու իր կյանքը գնվիրե հայ հեղափոխական թաշնակցության։ 1961-ին կցերպագալվի ու այնուհետև կմնա անհայտ գորած։ Լիբանանի քաղաքացիական պատերազմը կփրկվի 13 ապրիլ 1975-ին։ Այս ժամանակամիջոցին 5 ջեմարանականներ զոհը գերթան հայադյացի ցեղաբաշ զինյալներու ու հատկապես հայ հեղափոխական թաշնակցության թեմ շղթայազերծված վարձկաններու վարած քաղաքականության։ Անոնց մի առաջինը հայ հեղափոխական թաշնակցության բյուրոյի անդամ ընկեր Սարգիս Զեյթյանն էր։ Սարգիս Զեյթյան ծնած է 1939-ին Մուսալերան Խդրբեկ գյուղը։ Մուսալերցներու Լիբանան վերապնակեցում են և այն ջարի հյուղավանը գերդել են ետք, հաջախած է դեղական նախագրդարանը, այնուհետև Երուսաղեմի ժառանգավորած վարժարանը և նշան Փալանջյան ջեմարանի հայագիտական բաժինը Լևոն Շանթի և ապա Սիմոն Վրացյանի դնորենության օրով։ Անգավարդ է ջեմարանը 1953-ին։ 1954-ին գհրավիրվի Կահիրե իբրև օգնական խմպակիր Վահան Նավասարդյանի խմպակրած հուսափերորաթերթին, անգը պաշտոնավարե նաև Քալուստյան ազգային վարժարանի մեջ դասավանդելով հայագիտական նյութեր։ 1958-ին կնշանակվի հուսափերի խմպակիր և կգործե Կապրիել Լազյանի և Պենյամին Թաշյանի կողքին։ Հուսափերի խմպակրությունը կվարե մինչև 1962, երբ իր ընտանիքին հետ Լիբանան կվերադառնա։ Այնուհետև իր ջիքերը կենտրոնացնե իր հարազատ գյուղին գրթական և ընկերային մագարտակի բարձրացման վրա։ Իր հարադև աշխատանքին արկասիքն է Հարաջ երկրորդական քոլեջը իր քիշորոտիգի բաժինով, ինչպես նաև այն ջարի գուսակցական և մշակութային կյանքին աշխուժացումը։ 1965-ին Սարգիս Զեյթյան կնշանակվի խմպակիր աստակորաթերթին և իր պաշտոնը կվարե մինչև 1968։
իսկ բյուրոյի օրգան Աստակ Շապատորյակ Տրոշագի հիմնադրութեն են յետք ժամանակաշրջանը իբրև օկնական խմբակիր պաշտոնավարել է յետք 1978-ին սկսյալ կորձած է խմբակրի հանգամանքով 28 մարտ 1985-ին իր ընկերագիցին հետ կարևան քվի արևմտյան Բեյրութի մեջ ու ապա անարգորեն գսպաննվի չփացահայտված պայմաններու մեջ հայ հեղափոխական թաշնակցության թեմ պայքարող վարձկան զինյալներու գողմէ դարի